Սիրելի բաժանորդներ, այսօր ձեզ կներկայացնենք, թե ինչպես կարելի է պատրաստել մաշմելոն պատրաստման չափազանց պարզ, հեշտ, հիանալի տարբերակով։ Մինչ տեսանյութը դիտելը, ովքեր բաժանորդագրված չեն մեր ալիքում, բաժանորդագրվեք, ինչպես նաև սեղմեք եք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ, հետաքրքիր, օգտակար որևէ տեսանյութ բաց չթողնեք։ Տեսեք ինչքան փափուկ, լավն է ստացվում, իսկ այժմ ծանոթանանք պատրաստման տարբերակի հետ։ Ուրեմն այսօր պատրաստելու է մեր Ալինան, դե ինչ դիտեք տեսանյութը։ Այսօր մենք ցանկանանք պատրաստել մաշմելո, պատրաստման չափազանց պարզ տարբերակով, ինչ է մեզ անհրաժեշտ։ Սկզբից վերցնում ենք տարավ, որտեղ պետք է լցնենք մաշմելոյի զանգվածը, վրան տոպրակ ենք փռել, որը պարտադիր քսում ենք ձեթով, ձետում ենք, այսպես պատերը մենք արդեն ձետել ենք, ուրեմն լավ ձետում ենք պատերը, ինչպես նաև այս կերակրի տոպրակի մի մասն է, հա, Ցալչան թելախոնը, ահա, իմ եղբորս մյուս աղջիկն է օգնում ինձ, իմ աղջիկս, այսինքն նորից, ահա, մեր երեխաները շատ են, այնպես որ օգնողներն էլ շատ կլինեն, ահա, ուրեմն սա քսեցինք, ինչ է բաղադրիչներից մեզ անհրաժեշտ, 220 գրամ պեսոկ, 60 գրամ ջուր առանձին, 60 գրամ ջուր առանձին, այսինքն 120 գրամ միանգամից ջուր։ Մեզ անհրաժեշտ է նաև 10 գրամ ժելատին, սա ինչ ալինչա։ Հա, սա վանելին է, վանելին ասել ամոթ չա, ինչ ան, հասա, ուրեմն վանելին է ինչ կա, վանել, մեկ թեյի կդալ վանելին, ինչպես նաև աղե մեզ անհրաժեշտ, վանելինը մեկ թեյի կդալ, ուրեմն Ալինասը այսօր պատրաստելու իր տարբերակով, իսկ մենք կտեսնենք, թե ինչպես կստացվի, ուրեմն թե ինչ սկսենք, սկզբից ինչ ենք անելու, հիմա ինչ է մեզ անհրաժեշտ անել, վերցնում ենք ժելատինը 10 գրամ, ուրեմն ես ձեզ ցույց տամ, որ ժելատինից է Անուշ ֆիրմայի Ալինաչան, մի հատ դուր տեսնեն, դոնդող, ավելի շուտ դոնդողը, սա շատ որակով է, ավելի լավն է, քան այն մյուս մրկայինները, այդ տարբերակով ենք հիմա պատրաստում, թեպետ մրկայինով էր կլինի։ Ավելացնում ենք վրան 60 գրամ ջուր, գդալի օգնությամբ խառնում ենք, և թողնում ենք, որպեսզի ինքը խտանա։ Ինքը շատ արագ է կխտանա, այս Անուշ ֆիրմային իրականում շատ լավն է, ասենք բույն բան չկա, ինքը շատ լավ է։ Վերջ, ժելատինը արդեն ինքը մնաց, մի փոքր է կմնա կխնդանա, հենց այստեղով պիտի պատրաստել մյուս զանգվածը, չէ։ Всё, սա կմնա կխտանա, հիմա պատրաստենք պեսոկով զանգվածը։ Պեսոկը և ջուրը, վերցնում ենք 220 գրամ ջուր, պեսոկ, վրան ավելացնելու ենք ջուր։ Եվ դնում ենք գազօջախին, որպեսզի եռա, ինչպես նաև վանելին։ Ահա, ուրեմն ավելացնում ենք աղ, ինչ կա նախ, Ալինչան, մեկ պտղուն ծաղ և մեկ թեյի կդալ վանելին, և այս ամենը միասին խառնում ենք, հետո նոր տեղափոխում գազօջախին։ Ուրեմն սա դրել ենք արդեն գազօջախին, որպեսզի ինքը լավ եռա, ու ընթացքում էլ անդադար խառնելու ենք, չէ։ Չէ, լավ կլինի, որ խառնենք, այս այդպես արեցի ու շատ լավ կստացվի, որպեսզի նախ չշակարի, հետո էլ լավ կլինի։ Իսկ եթե փորձել եք առանց խառնելու էլ լավ կլինի, ապա ինչպես կկամենաք։ Ահա։ Հիմա արդեն պատրաստ է, տեսեք ինքը գեղեցիկ, այսպես պղպջակներ կբարձրանան։ Հենց բարձրացավ արդեն ուրեմն զանգվածը պատրաստ է։
Հիմա տեսեք, արդեն սա բավականին բարձրացել է, ոչինչ չենք անում, այս տարբերակով ենք անում, պարզապես քիչ-քիչ այս սիրոտը կլցնենք վրան, ինքը կհալեցնի մեր դոնդողը և կհալենք, սկզբից թույլ, այնուհետև ուժեղ, հա, Լինա։ Կծեցինք, հիմա այն կարգանենք, արին վիճել ինքը պրպրի, սպիտակի և կպասրանը։ Լավ ուժեղի վրա այն կանում, որպեսզի ինքը կարողանա շատ լավ հարել ու պասրանը։ Հիմա տեսեք, արդեն ինքը քիչ-քիչ սկսում են սպիտակել և պասրանը։ Տեսեք, ինչքան ինքը սպիտակել։ Մի փոքր տեսեք, արդեն ինքը փրփուրի նման լավ սպիտակեց ու բարձրացավ, կրեմի պես պետք է ինքը ամուր պինդ զանգված լինի։ Ահա, հələ մի հատ անջատ է տեսնենք, ահա, տեսնենք ոնց է, ահա, մի փոքր էլ անենք և վերջ, չէ Ալչան, ահա։ Ահա, մեր զանգվածը արդեն պատրաստ է, տեսեք ինչքան պինդ լավ զանգված ստացավ, մնաց որ տեղափոխենք այս ամանի մեջ, որ արդեն նախապես ցետով պատել էինք այն, այս կերակրի ցելոֆանի վրա ցետ էինք քսել, հիմա լցնենք մեջը, հիմա շատ արագ պետք է տեղափոխենք, որովհետև ինքը շատ շուտ կպնդանա, դրա համար արագ տեղափոխենք մեջը։ Ինքը շատ լավ բարձրացավ, շատ ընդիր է եղավ, ապի մալինաս, ահա։ Ուրեմն արդեն տեղափոխեցինք այս տարայի մեջ, մնում է որպեսզի պարզապես հաշտեցնենք, հավասարեցնենք այն։ Ինչպես կարող ենք հաշտեցնել, կամ օրինակ այս լապատկեկը ինքը սիլիկոնից է, շատ փափուկ ու լավն է, կամ թրջենք, որպեսզի ինքը բան չլինի, կարողանանք հաշտեցնենք, կամ կարող ենք պարզապես ցեթոդենք։ Ահա, արագ-արագ հաշտեցնենք հիմա։ Հիմա արդեն տոպրակը կերակրի այս ցելոֆանը կանցկացնենք վրան, այսպես, ու ձեռքերով կհավասարեցնենք։ Ահա, ձեռքերով սիրուն, ահա, ինքը կհավասարնա։ Վերջ հավասարեցրել չէ։ Վերջ։ Ինչպես տեսնում եք, արդեն մաշմելոյի զանգվածը պատրաստ է։ Այսպես թողնում ենք, սարը տեղ, օրինակ հիմա երեկո է մեզ մոտ, թողնենք պատուհանակոկին, ինքը կապարիչը ունի, տնենք վրան, այսպես, ահա, հիմա այսպես կթողնենք մոտ 2 ժամ և մենք կստանանք արդեն պինդ նորմալ զանգված։ Մաշմելոն մնացել է մոտ 1 ժամ, հա, 1 ժամ մոտ 1-ից 2 ժամ պետք է մնա, մեզ մոտ չգիտեմ ժամին չենք նայել, բայց արդեն պատրաստ էր, 1-ից 2 ժամ թողեք, սառնարանի մեջ ենք դրել ենք պատուհանակոկին, հիմա մնում է որպեսզի մաղը բացկացնենք 1 ճաշի կդալ օսլան և շաքարի փոշին, ահա ես տես ցույց տամ ձեզ թե ինչպիսի
հաղադրիչներ ենք օգտագործում կրախմալ կուկուրուզի կամ եգիպտացորենի, ինչպես նաև շաքարի փոշի։ Հիմա մեկ ճաշի կդալ ամեն մեկից մաղով պետք է անցկացնես, Ալչան։ Ահա։ Ոստանը մի անգամից տեսնես, հա, Ալչան։ Հավասարաչափ տարածում ենք, հա, տախտակին։ Որպեսզի մաշմելոյի այս զանգվածը, որ արդեն իսկ պատրաստ է, դարձնենք վրան, իսկ այնուհետև կտրատենք։ Ահա։ Հիմա արդեն դուրս բերենք տարայից և դարձնենք վրան։ Պարտ կողմից կկտրատենք։ Կարող ենք վրան էլ մաղենք, չէ, Ալչան, որպեսզի ավելի հեշտ կտրատվի։ Դարձնենք կամ։ Վայդի վրան քանի որ լավ չհավասարեցրինք, ինքը մի քիչ խորտուպորտ է, բայց էլի մաշմելո է, ինչ անենք։ Մեր մաշմելոն է խորտուպորտ է, չէ։ Ահա։ Ուրեմն փաստորեն մեկ ճաշի կդալը բավարարեց, մեկ ճաշի կդալ օսլա, մեկ ճաշի կդալ շաքարի փոշի բավական է, որպեսզի կտրատենք մաշմելոն։ Շատ լավ ստացվել ապրի մալինաս։ Տեսեք ինչքան Ահա, լավ ստացվեց, տեսնենք, տեսեք ինչքան լավն է, փափուկ, շատ ընդիշ մաշմելո ենք ստացել, ավելի շուտ ալինան է ստացել, ես ոչինչ էլ չարեցի, պարզապես ներկայացրել եմ, չէ, Ալչան։ Եթե ուզում ենք, որպեսզի մուկ ստանանք մաշմելոն, ասենք ռոզվի կամ ինչ, կարող ենք պարզապես մի փոքր ապելսինի հյութ ավելացնել, ելագի հյութ կամ մեկ և այլն։ Պարզապես մեկ չավելացրինք, որպեսզի մաշմելոյի հենց համը կա։ Այնպես որ դուք ինչպես կցանկանաք, այդպես էլ արեք։ Տեսեք ինչքան լավ է ստացվել, շատ ընդիր ստացվեց։ Հիմա արդեն մեր մաշմելոները պատրաստ է, մնում է, որպեսզի գեղեցիկ տեղադրենք ամանի մեջ։ Տեսեք ինչքան լավ ստացվեց, ինչքան գեղեցիկ ստացվեց, պատրաստման չափազանց պարզ տարբերակով։ Տեսեք բավականին ստացանք, փափուկ, ընդիր, լավ, տեսեք շատ ընդիր հիանալի մաշմելո է։ Սիրելիներ, այսքան ինչ կցանկանայինք այսօր ձեզ հետ կիսվել մեր մաշմելոյի պատրաստման տարբերակի հետ։ Մնացեք մեզ հետ եւ ովքեր որ բաժանորդագրված էլ չեն մեր ալիքում, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ հետաքրքիր օգտակար որևէ հիանալի տեսանյութ պատճ տոնվեք։
Դե ինչ, մնացեք մեզ հետ եւ միշտ հետևեք մեր ալիքին։